Բարև ձեզ, եթերում MJ News-ի երեկոյան լուրերի թողարկումն է, ուղիղ եթերում աշխատում եմ ես, Կարինե Կեպենյանս, այսօր մեր եթերում դիտենք։ Կալիֆոռնիայում ազատել են 38 տարվա անմեղ կալանավորին, շնաձուկը հարձակվել է հայ երիտասարդի վրա, Զարուհի Փոստանջյանը հավաք արեց Գլենդելի հյուպատոսարանի դիմաց, խորհրդարանում լսումներ են կայացել ԵՏՄ-ից դուրս գալու հարցով, Ջիգարխանյանը պաշտոնապես բաժանվեց։ Իսկ այժմ առավել հանգամանալից։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը կարծում է, որ երկրի համար արել է ավելին, քան մինչ ինքը որևէ նախագահ։ Թրամփը Թվիտերում հայտնել է, որ շնորհիվ իր քաղաքականության երկրի տնտեսությունը վերելք է ապրում, չնայած ռուսական միջամտության վերաբերյալ քննությանը։ Պաշտոնն է ստանձնելու առաջին նորից այն, ինչ դուք լսում եք, դեմոկրատների կողմից ընտրություններում պարտվելու պատճառով կեղծ մեղադրանքներ են՝ Ռուսաստան, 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 չնայած դրան իմ օրոք տնտեսական բում կա և ես ավելին եմ արել, քան 10 ամսում Միացյալ Նահանգների ցանկացած այլ նախագահ, գրել է նա Թվիտերում։ Ջորջ Բուշ ավակը ամերիկյան պատմության մեջ ինքնատիպ ռեկորդ է սահմանել, դառնալով ամենատարեց ողջ նախկին նախագահը։ Շաբաթօրը 41-րդ նախագահը դարձել է 93 տարեկան և 166 օրական, այդպիսով գերազանցելով 38-րդ նախագահ Ջերալդ Ֆորդի ռեկորդը, որը մահացել է 2006 թվականի դեկտեմբերին, երբ 93 տարեկան էր և 165 օրական։ Բուշ ավակի ռեկորդին իր Թվիտերում առաջինը ուշադրություն է դարձրել Սենտ Լուիսից 15-ամյա դպրոցական Գեյբ Ֆլաշերը, ով ակտիվորեն հետևում է քաղաքական կյանքին։ Ինչպես նշել է Գեյբը, ամենատարեց նախկին նախագահների ցուցակում Բուշ ավակին հաջորդում է Ջիմի Քարթերը, ով շաբաթօրը դարձել է 93 տարեկան և 55 օրական։ Հավայան կղզիներում սառը պատերազմից հետո առաջին անգամ կփորձարկեն միջուկային հարվածի մասին ծանուցման համակարգը։ Տեղական իշխանությունները նման որոշում են կայացրել Վաշինգտոնի և Փայնյանի միջև լարված հարաբերությունների ֆոնին։ Նահանգի արտակարգ իրավիճակների գործակալության ղեկավար Վերնա Միագի խոսքով, Հյուսիսային Կորեայի կողմից միջուկային հարվածը քիչ հավանական է, սակայն եթե դա տեղի ունենա, ապա հենց կղզիները կդառնան առավել հավանական թիրախը։ Մենք ավելի մոտ ենք Հյուսիսային Կորեային, քան Ամերիկայի մայրցամաքային տարածքները։ Դժվար է չնկատել սպառնալիքը։ Մենք հետևում ենք նորություններին, տեսնում, որ հրթիռներ են գործարկվում և միջուկային փորձարկումներ իրականացվում, ասել է Միագին։ Տագնապի ազդանշանը կփորձարկեն դեկտեմբերի 1-ին։ Սեքս սկանդալը հասավ տարեց կոնգրեսականներին։ Միացյալ Նահանգներում սեքս սկանդալները շարունակվում են և այս անգամ հասել են կոնգրեսի ներկայացուցիչների պալատի հնաբնակներից մեկին։ Ամենաերկար գործող կոնգրեսական Ջան Քայնարսը հայտարարել է, թե լքում է դատական իշխանության հարցերով հանձնաժողովում ավակ դեմոկրատի պաշտոնը, մինչև իր դեմ սեռական ոտնձգությունների մեղադրանքով հետաքննության ավարտը։ 88-ամյա Քանըրսը օրերս խոստովանել է, որ $27,000 է համաձայնվել տալ մի կնոջ, որը նախկինում աշխատել է իր գրասենյակում։ Այդ կինը հայտարարել էր, թե իրեն հեռացրել են աշխատանքից, երբ մերժել է կոնգրեսականի սեռական ոտնձգությունները։ Քանըրսը, սակայն, հերքում է մեղադրանքները, պնդում, որ կարգավորել է վեճը միայն տևական դատաքննությունից խուսափելու համար։ Ներկայացուցիչների պալատի էթիկայի հանձնաժողովը այժմ պետք է պարզի, արդյոք Քանըրսը օգտագործել է հարկատուների գումարները վեճը կարգավորելու համար։ Ես հերքում եմ այդ մեղադրանքները, իմ դեմ արշավ է սկսել կողմնակալ մի բլոգեր, ով վճարել է ինչ-ինչ փաստաթղթերի համար։ Ակնկալում եմ, որ իմ և ընտանիքիս վրայից կասկածները կհանվեն, ասել է Քանըրսը։ Սկանդալը շարունակվում է նաև Ալաբամայում, անսպասելիորեն սեռական ոտնձգությունների մեջ մեղադրվող Ռոյ Մորիոկտին արտահայտվել է նախագահ Թրամփը, նշելով, որ նրա մեղքը դեռ ապացուցված չէ, իսկ մորի դեմոկրատ մրցակից Դագ Ջոնսը Նենսի Փելոսիի խամաճիկն է և չի կարելի թույլ տալ նրա մուտքը կոնգրես։ Թրամփը իր թուիտներում չի նշել մորի անունը, սակայն ենթատեքստը ավելի քան պարզ է։ Թրամփը նշել է, թե Ջոնսը լինելու է Փելոսիի և Չակ Շումրի անձնական օգտագործման խաղալիքը։ Վերջին բանը, որ մեզ պետք է, նրանց խամաճիկի ներկայությունն է սենատում։ Ջոնս նաղետ է դառնալու, գրել է Թրամփը։ Ջոնսը ինքը հերքել է Թրամփի հայտարարությունը։ Սենատոր Լինդզի Գրեմն էլ նշել է, թե մորի ինտերվելու դեպքում սենատը զբաղվելու է նրան հեռացնելու հարցերով։
Կալիֆոռնիայի Մարինա Դելրեյ քաղաքի քաղաքապետի թեկնածու Քևին Սանդերսն առաջարկում է նահանգում հալյուցինոգեն սնկերն ապաքրեականացնել։ Նա ստորագրություններ է հավաքում, որպիսի նահանգի 21 տարեկանից բարձր բնակիչներին ֆսիլոցիբին պարունակող սնկերի պահման, աճեցման, վաճառքի և տեղափոխման համար չպատժեն։ Այս քայլը Կալիֆոռնիայի մարիխուանայի օրինականացման նախաշեմին է կատարվում։ Նահանգի օրենքը ուժի մեջ կմտնի 2018-ին։ Սանդերսը նշել է, որ 2003-ին հենց այս սնկերի շնորհիվ ինքը ազատվել է հերոինի կախվածությունից։ Սիբոլիցինը բնական հոգեմետ է, նրա ազդեցությունը նման է կիսասինթետիկ LSD-ի ազդեցությանը։ Շատ երկրներում երկու նյութերի շրջանառությունը արգելված է և քրեորեն բաժելի է։ Լոս Անջելեսի ոստիկանական վարչության ղեկավար Չարլի Բեքը սպասում է, որ Հոլիվուդյան աշխարհի կողմից սեռական ոտնձգությունների քրեական գործերի թիվը կավելանա։ Ներկայումս ստեղծված հատուկ խումբը քննում է 2 տասնյակ նման գործեր, սակայն դրանց թիվը կարող է աճել։ Մենք ակնկալում ենք առավել շատ աղմկոտ հայտարարություններ սեռական հանցագործությունների վերաբերյալ։ Մենք կոչ ենք անում սեռական ոտնձգությունների բոլոր զոհերին հաղորդումներ ներկայացնել, ասել է Բեքը։ Խոսքով Լոս Անջելեսի ոստիկանության բաժնում այս պահին քննվում է 28 գործ։ Վարչությունը ստացել է ևս 37 հաղորդում սեռական հանցագործությունների վերաբերյալ։ Բոլոր մեղադրյալները հերքում են իրենց մեղքը։ Ոստիկանական վարչությունում հատուկ խմբի կազմում 5 թիմ է աշխատում այդ հանցագործությունները բացահայտելու ուղղությամբ։ Կալիֆոռնիայում ազատել են 38 տարվա անմեղ կալանավորին։ Քլիվլենդի ոստիկանությունը որոնում է 2 կասկածյալներին, որոնք մասնակցել են ալկոհոլի խանութի հրաձգությանը։ Միջադեպի հետևանքով սպանվել էր 12-ամյա մի դեռահաս, ևս 5 մարդ տարբեր աստիճանի վնասվածքներ էին ստացել։ Քլիվլենդի ոստիկանության ներկայացուցիչը հայտնել է, թե նախնական քննությամբ կասկածյալները ոտքով մոտեցել են խանութին, կրակ են բացել և արագ փախուստի դիմել։ Սպանվածը խանութի սեփականատիրոջ 12-ամյա որդին է։ Նրա հայրը վազել է փողոց և որդուն գնդակահարված գտել։ Վնասվածքներ ստացած մյուս երեխաները 14-ից 16 տարեկան են։ Ոստիկանության ներկայացուցիչը նշել է, թե կասկածյալները ևս անչափահասներ են։ Մենք չգիտենք, թե ինչն է նրանց դրդել նման հանցագործություն կատարել։ Առայժմ մեզ միայն հայտնի է, որ կասկածյալները անչափահասներ են, որոնք փախել են դեպքի վայրից, նշել է ոստիկանը։ Հրաձգության կապակցությամբ առայժմ ոչ ոքի չեն ձերբակալել։ Ականատեսների վկայությամբ կասկածյալները եղել են մուգ կամ սև գույնի վերնահագուստներով։ Տեղի բնակիչները մտադիր են բողոքի ցույցեր կազմակերպել, իշխանություններից պահանջելով ամրապնդել անվտանգությունը նշված շրջանում։ Նոյեմբերի 21-ին լույս 22-ի գիշերը անհայտ անձինք մտել են Downtown Los Angeles-ում գտնվող օղու գործարան և 280 000 դոլարի օղի գողացել։ Ֆակ շատ ապրանքանիշով խմիչք արտադրող գործարանի սեփականատերերը հայեր են։ Չարագործները գողացել են համարյա ամբողջ խմիչքը 280 000 ընդհանուր արժեքով 9000 շիշ, հայտնել է գործարանի սեփականատերերից մեկը Արտ Ղուկասյանը։ 3 շաբաթ առաջ տեսանկարանող սարքեր արձանագրել են, թե ինչպես են անհայտ անձինք բարձրացել գործարանի տանիք։ Ղուկասյանը վստահ է, որ հենց նրանք են գողերը։ Սեփականատիրոջը անհանգստացնում է հատկապես այն հանգամանքը, որ ոգելից խմիչքը կարող է վաճառվել անչափահասներին։ Նրանք այդպես էլ չեն կարողանա իրացնել այդ խմիչքը, որովհետև ոչինչ չեն կարողանա անել այդ ամենի հետ։ Չեն կարող ոչ խանութում վաճառել, ոչ սահմանից դուրս բերել, քանի որ ապրանքային ծածկագրի որոշակի սահմանափակումներ կան, ասել է Ղուկասյանը։ Լոս Անջելեսի ոստիկանությունը փնտրում է չարագործներին։ Կալիֆոռնիայի Մոնտրեյի նեղուցում սպիտակ շնաձուկը հարձակվել է 25-ամյա հայ երիտասարդի վրա։ Հայր և որդի Արմեն և Գրիգոր Ազատյանները զբաղվում էին ստորջրյա որսով, երբ Արմենը լսել է որդու աղաղակները։ Որդուն հաջողվել է հետ մղել շնաձկան հարձակումը և փրկել գիշատչի երախում հայտնված ազդրը։ Վաղ հասակից Գրիգորը հոր հետ մասնակցել է ստորջրյա որսով։ Այդ օրը Արմենի բախտը չէր բերում, իսկ որդին մի քանի ձկներ էր բռնել։
Անկամ նա հորը ցույց էր տվել, թե որ ուղությամբ լողա լավ որսի համար։ Դեպքի պահին որդին տեսախցիկով նկարահանումներ անելիս է եղել և տեսել է սպիտակ շնաձկանը։ Հոր խոսքով շնաձուկը բռնել է, բայց չի թողել երկու տեղից ազդրից և ծնկից գծել էր։ Գրիգորը չի կարողացել հասնել ոտքին ամրացված դանակին, փոխարենը հարվածել է շնաձկան երախին։ Արդյունքում կարողացել է ազատել ոտքը, բղավել և լողալ նավի ուղությամբ։ Մոտենալով մերձակա կարամատությին, հայրը և որդին ձայն են տվել ձկնորսներին, որոնք էլ օգնություն են կանչել, չնայած ծանր վնասվածներին, Արմենը կարծում է, որ որդու բախտը բերել է։ Երկրորդ վիրահատությունը բարեհաջող է անցել, առաջիկայում ևս մեկ վիրահատություն է սպասվում։ Ավելի քան 100 միավոր հրազեն հայտնվել է չարագործների ձեռքին, որոնք Լոս Անջելես քաունթիում Սան Ֆերնանդո հովտում կողոպտել են հրազենի պահեստը։ Գողացված հրազենի սեփականատերը Storage պահեստի ընկերության ներկայացուցիչները ազանգել են կողոպուտի մասին նախորեին, երբ նկատել են կողպեքի կոտրումը։ Շերիֆի Գրասենյակի ներկայացուցի փոխանցման կողոպուտը տեղի ունեցել Սիլմարի մերձակայքում Լոպես Կենյոնում։ Դետեկտիվները կարծում են, թե գողերը ներթափանցել են պահես շապատ գիշերը։ Ներկայումս տուժած կողմը դեռ չի հաշվարկել գողոնի ամբողջ քանակությունը, սակայն հստակ է, որ առնվազն 100 ատրճանակներ և կիսաինքնաձիգ զենքեր են գողացվել։ Քլիվլենդում որոնում են հանցագործներին։ Քլիվլենդի ոստիկանությունը որոնում է երկու կասկածյալներին, որոնք մասնակցել են ալկոհոլի խանութի հրաձգությանը։ Միջադեպի հետևանքով սպանվել էր 12-ամյա մի դեռահաս, ևս 5 մարդ տարբեր աստիճանի վնասվածներ էին ստացել։ Քլիվլենդի ոստիկանության ներկայացուցիչը հայտնել է, թե նախնական քննությամբ կասկածյալները ոտքով մոտեցել են խանութին, կրակ են բացել և արագ փախուստի դիմել։ Սպանվածը խանութի սեփականատիրոջ 12-ամյա որդին է, նրա հայրը վազել է փողոց և որդուն գնդակահարված գտել։ Վնասվածքներ ստացած մյուս երեխաները 14-ից 16 տարեկան են։ Ոստիկանության ներկայացուցիչը նշել է, թե կասկածյալները ևս անչափահասներ են։ Մենք չգիտենք, թե ինչն է նրանց դրդել նման հանցագործություն կատարել։ Առայժմ մեզ միայն հայտնի է, որ կասկածյալները անչափահասներ են, որոնք փախել են դեպքի վայրից, նշել է ոստիկանը։ Հրաձգության կապակցությամբ առայժմ ոչ ոքի չեն ձերբակալել։ Ականատեսների վկայությամբ կասկածյալները եղել են մուկ կամ սև գույնի վերնահագուստներով։ Տեղի բնակիչները մտադիր են բողոքի ցույցեր կազմակերպել, իշխանություններից պահանջելով ամրապնդել անվտանգությունը նշված շրջանում։ Այժմ գովաստ մեր եթերում։ Cars Autocentron առաջարկում է նոր և օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։ Չորսաուր Սաուտ Սենտրալ Ավենյու, Գլենդել, Կալիֆորնիա, Սենտրալ և Էլք փողոցների հարևանությամբ։ Հեռախոս 818-543-0063, Dream Cars, երազանքի ավտոմեքենաներ։ Եթե ցանկանում եք շատ կարճ ժամանակահատվածում վերականգնել ձեր կրեդիտը, բարձրացնել FICO score-ը, դիմեք արդեն տարիների փորձառու Trimax ընկերությանը, որը կօգնի ձեզ վերացնելու բոլոր բացասական երևույթները ձեր վարկային պատմությունից, այդ թվում bankruptcy, judgment, tax lien, student loan, medical collection and more։ Կրեդիտից բացի կատարվում են նաև նոթարի և ապոստոլի ծառայություններ ու թարգմանություններ։
Երկիր ծիրանի կուսակցության առաջնորդ Զարոյի Փոստանջյանը բողոքի ակցիա արել Կալիֆորնիայում Գլենդելի քաղաքապետարանի և Հայաստանի հյուպատոսության դիմաց։ Նա ներկայացրել է համահայկական ընդվզում և հեղափոխություն իրականացնելու իր ծրագիրը և հաջողության հասնելու մեխանիզմները։ Ցույցին բացի Փոստանջյանից ելույթ են ունեցել հայ համայնքի ներկայացուցիչ Սահակ Միքայելյանը, Մարտիրոս Սարյան ստեղծագործական միության տնօրեն Աշոտ Գեղամյանը, գիտնական Հրաչյա Հովսեփյանը, կոնգրեսի 2018 թվականի ընտրություններում 28 շրջանի թեկնածու Ջան Ալբանդյանը, երկիր ծիրանի կուսակցության փոխնախագահ Փաստաբան Կարապետ Աղաջանյանը։ Ցույցը ավարտվեց երթով, որի մասնակիցները Զարուհի Փոստանջյանի գլխավորությամբ շարժվեցին դեպի Լոս Անջելեսում Հայաստանի Հանրապետության հյուպատոսարան հանձնելու պահանջագիրը։ Հյուպատոսարանի առջև որը փակեր և չկար նույնիսկ հերթապա, որ ընդուներ ցույցի մասնակիցների անունից ներկայացված պահանջագիրը, տեղի ունեցավ փոքր հավաք, որտեղ ևս ելույթ ունեցավ Զարուհի Փոստանջյանը։ Հայաստանի ազգային ժողովում այսօր կայացել են լսումներ, որոնք հրավիրել էր ելքխմբակցությունը։ Ընդդիմադիր ուժը խորհրդարանին առաջարկել է ընդունել Եվրասիական տնտեսական միությունից դուրս գալու մասին որոշում, որը առաջիկայում քննարկվելու է համապատասխան հանձնաժողովում։ Այսօրվա լսումները նախագահել է ելքխմբակցության ղեկավար Նիկոլ Փաշինյանը։ Ելույթ ունեցողները թվերով և վերլուծություններով ապացուցել են Ռուսաստանի շահերի տիրույթից դուրս գալու անհրաժեշտությունը, հատկապես հիմա, երբ Բրյուսելում ստորագրվել է Եվրամիության հետ համապարփակ գործընկերության համաձայնագիրը։ Նշենք, որ այդ պատմական համաձայնագիրը ստորագրվել է ուրբաթ օրը Էդվարդ Նալբանդյանի և Եվրամիության Գերագույն Հանձնակատար Ֆեդերիկա Մոգերինիի կողմից Արևելյան գործընկերության գագաթնաժողովի շրջանակներում։ Ախոքալակում թալանել են Վրաստանի խորհրդանի պատգամավոր Սամվել Մանուկյանին պատկանող կահույքի սրահը։ Այս գիշեր գողերը ջարդել են Չարենց և Միասնիկյան փողոցների խաչմերուկում գտնվող կահույքի սրահի ապակե դուռը և ներխուժել ներս։ Նրանք հափշտակել են $12,000 կանխի գումար։ Գողերը իրենց հետ են տարել նաև կահույքի տարածքը վերահսկող տեսախցիկները։ Առավոտվանից տեղում աշխատում է ոստիկանությունը, տարվում է հետաքննություն։ Դեպքի արդիվ ծվել է քրեական գործ Վրաստանի քրեական օրենսգրքի գողության հոդվածով։ Նախաքննությունը իրականացվում Ախալքալակի ոստիկանության քնչական վարչության կողմից։ Հարկ է նշել, որ վերջին շրջանում Ախալքալակում հաճախակի են դարձել առանձնապես խոշոր չափի կողոպուտի դեպքերը, սակայն ոստիկանության կողմից բացահայտված գործերը նվազում են։ Այնուամենայնիվ Ախալքալակում մարդիկ վախով են ապրում, ինչ իմանաս հաջորդը ում են թալանելու։ Թուրքերը պնդում են, թե Ամերիկան քրդերին զենք չի առաքի։ Թուրքիայի արտաքին գործերի նախարար Մևլութ Չավուշօղլուն հայտարարել է, որ նախագահ Դոնալդ Թրամփը Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի հետ ունեցած հեռախոսազրույցի ժամանակ խոստացել է իր թուրք գործընկերոջը դադարեցնել զենքի մատակարարումը Սիրիայի հյուսիսում գործող քրդական զինված խմբավորումներին, ինչպես նաև վերանայել Թուրքիայում հեղաշրջման փորձի կազմակերպման մեջ մեղադրվող ամերիկաբնակ թուրք կրոնական քարոզիչ Ֆեթուլլա Գյուլենի արտահանձման հարցը։ Իր հերթին Թուրքիայի նախագահ Էրդողանը նախորդին հայտարարել է, որ Թրամփի հետ անցկացրած զրույցը չափազանց արդյունավետ և դրական է անցել։ Նա նշել է, որ ամերիկյան նախագահի հետ քննարկել են ոչ միայն երկու երկրների երկկողմ հարաբերությունները, այլև տարածաշրջանային մի շարք խնդիրներ և զարգացումներ։ Միջդեռ Սպիտակ տունը այդպես էլ չի հաստատել Թուրքիայի արտաքին գործերից հնչած հայտարարություններն այն մասին, թե Թրամփը հստակ խոստումներ է տվել Էրդողանին քրդերին զենքի մատակարարումից զրկելու կամ Գյուլենին արտահանձնելու հետ կապված։ Նշենք, որ դեռևս անցյալ տարի Էրդողանը հայտարարել էր, որ Սիրիայի տարածքում գտնվող քրդական ազգային զինված խմբավորումների հարցում Թուրքիան և Միացյալ Նահանգները այդպես էլ չկարողացան համաձայնության գալ։ Հիշեցնենք, որ 2016-ի հուլիսի 15-ին Թուրքիայում տեղի ունեցել ռազմական հեղաշրջման փորձ։ Դրան հաջորդել են ձերբակալությունները, երկրի զինված ուժերում և այլ կարուսներում փակվել են բազմաթիվ թերթեր, կազմակերպություններ, կենտրոններ, երկրում հայտարարվել է արտակարգ դրություն։ Հեղաշրջման փորձի համար Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը մեղադրում է Հիզմետ կրոնական շարժման հիմնադիր և իր հակառակորդ Ֆեթուլլա Գյուլենին։ Օրեր առաջ Թուրքիայի արտարադատության նախարարությունը Ֆեթուլլա Գյուլենի ձերբակալման 1 և արտահանձման պահանջով 7 նոր դոսիե է ուղարկել Միացյալ Նահանգներին։ We'll be right back.
Մոսկվայի Գունցևոյի շրջանի հաշտարար դատական տեղամասը բավարարել է դերասան եւ ռեժիսոր Արմեն Ջիգարխանյանի եւ Վիտալինա Ցիմբալյուկ Ռոմանովսկայայի ապահարզանի մասին հայցը։ Դատարանը փակ դատական նիստում պաշտոնապես լուծեց Ջիգարխանյանի եւ Ցիմբալյուկ Ռոմանովսկայայի ամուսնությունը, ասել է դատանի ներկայացուցիչ Դարիա Գալկինան։ Ավելի վաղ հաշտարար դատարանը փակ ռեժիմով զրույց է անցկացրել կողմերի ներկայացուցիչների հետ, որի ընթացքում Ջիգարխանյանի փաստաբանները միջնորդություն են հայտարարել դատաքննությունը փակ ռեժիմով անցկացնելու մասին։ Ցիմբալյուկ Ռոմանովսկայայի ներկայացուցիչները պաշտպանել են նրանց խնդրանքը։ Դատարանը բավարարել է փաստաբանների միջնորդությունը, քանի որ քաղաքացիական գործը վերաբերում է քաղաքացիների անձնական կյանքին։ Ռեժիսորի փաստաբան Եվգենի Պարֆյոնովը հայտնել է, որ Ցիմբալյուկ Ռոմանովսկայան չէր առարկում ապարզանի դեմ։ Ամուսինները համատեղ ձեռք բերված ունեցվածք չունեն, ամեն ինչ Ռոմանովսկայայի վրա է գրված, նշել է նա, հիշեցնելով, որ պաշտոնապես ամուսնությունը կնքվել էր 2016 թվականի փետրվարի 25-ին։ Գերմանիայի ներքին Սաքսոնիա երկրամասի Կուքսհաֆեն քաղաքում ավտոմեքենան մխրճվել է անցորդների ամբոխի մեջ։ Պատահարի հետևանքով 6 մարդ է տուժել, այս մասին հաղորդել են ոստիկանության մամուլի ծառայությունում։ Արտակարգ պատահարի հանգամանքները դեռևս անհայտ են։ Այս պահին վկայություններ, որ խոսքը վերաբերում է համբեկչությանը, չկան, նշվում է ոստիկանության Թվիտերյան հաղորդագրության մեջ։ Ավտոմեքենայի ղեկին տղամարդ է եղել։ Պարզվել է, որ նա սիրիացի է, սակայն իրավապահները չեն դիտարկում ահաբեկչության վարկածը։ Տղամարդը հարբած է եղել եւ վթարից որոշ ժամանակ առաջ վիճել է ինչ-որ մեկի հետ։ Տուժածներից մեկի վիճակը գնահատվում է ծանր։ Իսպանիայի Տեներիֆե կղզում գործող գիշերային ակումբներից մեկի հատակը փլուզվել է, ինչի հետևանքով 22 մարդ վնասվածքներ է ստացել։ Դեպքը տեղի ունեցել Ադե քաղաքի Playa de las Americas առողջարանի Butterfly Disco Pub-ում։ Նշվում է, որ ակումբի այցելուները ընկել են 4 մետրի չափով բարձրությունից։ Հատակին 8 քառակուսի մետր տարածքը փլուզվել է, մարդիկ մոտ 1 հարկ ցած են ընկել։ Տուժածներից 2-ը ստացել են ծանր, 6-ը միջին, իսկ մնացած 14-ը թեթև աստիճանի մարմնական վնասվածքներ։ Տուժածները 20-ից 60 տարեկան են։ Հայտնի է, որ տուժածներից 2-ը բրիտանացիներ են, 2 ֆրանսիացիներ, բելգիացի եւ ռումին։ Քաղաքապետի խոսքով բոլոր տուժածները հոսպիտալացվել են, նրանց վիճակը բավարար է։ Խոշոր հրդեհ Բաթումիում։ Անցած շաբաթավերջին Բաթումիի Լեո Գրանդ հյուրանոցում հրդեհ է բռնկվել, որը 12 մարդում ավան պատճառ է դարձել։ Բռնկված հրդեհի օջախները մարվել են։ Այս մասին լրագրողներին հայտարարել է Վրաստանի ներքին գործերի նախարարության արտաք իրավիճակի վարչության ներկայացուցիչ Մամուկա Տուրմանիձեն։ Տուրմանիձեի տվյալների համաձայն հրդեհի մարման աշխատանքներից հետո հյուրանոցը ստուգվել է շինությունում մարդկանց ներկայությունը բացառելու նպատակով։ Նա նաև նշել է, որ դեռևս չի հաջողվել պարզել մահացածների ինքնությունը, քանի որ նրանց մոտ փաստաթղթեր չեն հայտնաբերվել։ Բաթումիի Լեո Գրանդ 5 աստղանի հյուրանոցը հրդեհի բռնկման պահին լի էր հաճախորդներով։ Փրկարարները եւ ոստիկանները կարողացել են շենքից դուրս բերել ավելի քան 100 մարդու։ Նրանց թվում կան ինչպես հյուրանոցի բնակիչներ, այնպես էլ հյուրանոցի աշխատակիցներ։ Նշենք, որ հյուրանոցում նաև Միս Վրաստան մրցույթի մասնակիցներն են գտնվել, սակայն նրանցից ոչ մեկը չի տուժել։ Վրաստանի ներքին գործերի նախարարության վերջին տվյալների համաձայն հրդեհի հետևանքով մահացել է 12 մարդ։ Տուժածները հիվանդանոցներ են տեղափոխվել տարբեր աստիճանի ծանրության թունավորմամբ։ Տուժածների հստակ թվի մասին տեղեկություններ դեռ չեն հաղորդվում։ Հրդեհաշիջման ընթացքում վնասվածքները ստացել 3 հրշեջ փրկարար։ Միացյալ Նահանգների բնակիչները Սև Ուրբաթին եւ Գոհաբանության օրը ռեկորդային 7.9 միլիարդ դոլարի առցանց գնումներ են կատարել, ինչը 17.9%-ով ավելին է նախորդ տարվա համեմատ, հաղորդում է Reuters-ը։ Salesforce մարքեթինգային ընկերության համաձայն միջինում 1 գնորդը $122 է ծախսել։
Adobe-ի հաշվարկներով $135, սև ուրբաթ ամերիկացիները $5.03 միլիարդ են ծախսել, որը զեղչերի օրվա պատմության մեջ ամենամեծ գումարն է դարձել։ Adobe-ի կանխատեսումների այսօր կիբեր երկուշաբթի Ամերիկայում առցանցգնումների համաձայն $6.6 միլիարդ կծախսեն, ինչը ևս ռեկորդային կդառնա։ Նախկինում ընկերությունը հայտնել է, որ նոյեմբերի 23-ի օրվա ընթացքում համացանցով գնումները կատարելիս 28.6 միլիարդ են ծախսել։ Հրաբխի ժայթքում Բալիում։ Ինդոնեզիայի Բալի առողջարանային կղզում շուրջ 100,000 մարդ տարհանման է ենթակա ագունք հրաբխի ժայթքման պատճառով։ Այդ մասին հայտնել են Ինդոնեզիայի արտակարգ իրավիճակների երաժշտության ներկայացուցիչները։ Արդեն մոտավորապես 40,000 մարդ լքել են հրաբխի մերձակայքում գտնվող իրենց տները, սակայն տարհանվածների թիվը առաջիկայում կմեծանա ավելի քան կրկնակի։ Բալի կղզում տասնյակ հազարավոր զբոսաշրջիկներ են կուտակվել ագունք հրաբխի ժայթքման պատճառով փակված միջազգային օդանավակայանում, որոնք հույս ունեն մեկնելու տուն, նրանց թիվը մշտապես աճում է։ Դեպի Բալի հանրահռչակ առողջարանային կղզի չվերթները օդում հետ են դարձում և ուղարկում Ջակարտայի, Սինգապուրի և այլ քաղաքների օդանավակայաններ։ Իշխանությունները պահանջել են տարհանել հրաբխի շրջակա բնակավայրերը։ Հրաբխի ժայթքման պատճառով վտանգի աստիճանը հասցվել է ամենաբարձրին, հայտարարել է երկրի գլխավոր հրաբխագետ Գեր Սաուրիքան։ Երաժշտության տվյալներով ընթացիկ ակտիվությունը կայում է հզոր ժայթքման բարձր հավանականության մասին։ Հրաբխի ժայթքման պատճառով Բալիի օդանավակայանում չեղարկվել են առնվազն 445 ավիաչվերթեր, այդ թվում 196 միջազգային, հազարավոր զբոսաշրջիկներ չեն կարողանում մեկնել կղզուց։ 1963 թվականին ագունք հրաբխի ժայթման հետևանքով զոհվել է 1,500 մարդ, ևս 100,000 բնակիչներ զրկվել են օթևանից։ Եթերում MGA News-ն էր և ես Կարինե Կեպենյանս։ Ամենայն բարիք և հաջողություն, իսկ մենք կհանդիպենք վաղը։